Բարև, ես Մարիամն եմ։ Արդեն մի քանի տարի աշխատում եմ տուրիզմի ոլորտում և ցանկանում եմ քեզ հետ կիսվել իմ փորձով։ Եվ արտագնա տուրիզմը, և ներգնա տուրիզմը ինձ դուր է գալիս, քանի որ երկուսի դեպքում էլ խթանվում է աշխարհաճանաչողականությունը, երկուսն էլ կարևոր են։ Եվ բացի գիտելիքի ձեռքբերումը և աշխարհին ճանաչելու ցանկությունը, նաև երկրի տեսանկյունից, այսինքն պետության տեսանկյունից խթանվում է զբոսաշրջությունը, այսինքն զբոսաշրջությունն էլ իր հերթին նպաստում է երկրի զարգացմանը, այսինքն եթե երկրում զբոսաշրջությունը մեծ տեղ է զբաղեցնում, ապա ֆինանսապես և պատմականորեն երկիրը ձեռք է բերում մեծ ռեսուրսներ։ Կարծում եմ, գյուղական տուրիզմը Հայաստանում խթանելու համար շատ կարևոր է տվյալ գյուղերում ապրող ժողովրդի մեջ զարգացնել աշխարհը ճանաչելու ցանկությունը, այսինքն բացատրել և հասկացնել ու անպայման սովորեցնել երեխաներից սկսված մինչև անգամ մեծերին, թե ինչքանով է կարևոր տուրիզմը, այսինքն ինչքանով է կարևոր, որպեսզի ճանաչել թե քո սեփական երկիրը և թե արտաքին աշխարհը, այսինքն քո երկրից դուրս սահմանները։ Օրինակ, Հայաստանում զարգացնելու համար, Հայաստանում գյուղականը զարգացնելու համար կարևոր է նաև շատ տրանսպորտային միջոցները, մասնագետներ ունենալը, այսինքն զբոսավարները զբոսաշրջիկներին ուղեկցելու համար շատ կարևոր են զբոսավարների ճիշտ ընտրությունը, խելացի զբոսավարների առկայությունը և կրթվածության մակարդակը։